Սարսափելի վիճակ է Խարկովում, հրթիռային հարվածների տակ են հայտնվել բնակելի շենքեր։ Ուկրաինան Ռուսաստանին մեղադրում է խաղաղ բնակիչներին թիրախավորելու մեջ։ Այսօր հրթիռ են ընկել Խարկովի գլխավոր հրապարակում։ Թևավոր հրթիռը, որն ընկել է Խարկովի հրապարակում, արձակվել է Բելգորոդից։ Սա ահաբեկչություն է Խարկովի Ուկրաինայի դեմ։ Խարկովի բնակելի թաղամասերին հարվածում են հրետանային միջոցներով։ Ռուսաստանի պաշտպանության նախարարը հակադարձում է, պնդում են, որ հարվածում են միայն գերճշգրիտ հրթիռներով ու միայն ռազմական օբյեկտների։ Ուկրաինական կողմը չի խորշում խաղաղ բնակիչներին օգտագործել որպես կենդանի վահան։ Բնակելիների բակերում, դպրոցների ու մանկապարտեզների մոտ տեղակայում են համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր։ Ծայրահեղ վիճակում է Մարիուպոլ քաղաքը, այն այսօր կարող է հայտնվել ռուսական ուժերի ամբողջական շրջափակման մեջ։ Քաղաքի բնակչությունը հեռանալու տարբերակ չունի։ Ռուսական զորքերը մտել են Խերսոն, առաջ են գնում բոլոր ուղություններով, բայց հանդիպում են կատաղի դիմադրության, կրում են կորուստներ։ Սա Կիևի արվարձաններն են, ռուսական խոցված տեխնիկան, կորուստներ են կրում նաև ուկրաինական ուժերը։ Դոնեցկից հեռացել են ՀՀԿ դիտորդները։ Ռուսական կողմը պնդում է, որ Կրամատորսկի մոտ ուկրաինական ուժերը դիտորդների 20 մեքենա են առևանգել։ Դավիթ Սարգսյան, ժամանակատվական։